հավերժական հայը կանգնած Եղեռնի ու երկրաշարժի մեջտեղում արնամած աչքերս հառած Մասիս սարի եւ ինձ խփում են տարեր կտակից, Աստված վերևից, թշնամին դեմից, բարեկամը մեջքից, արևմուտքը աջից, արևելքը ձախից, բայց ես չեմ վերջանում։ Ես տեսնում եմ արդեն ահեղ Դատաստանի օրը, բայց ես Հայաստանն եմ եւ ինձ սպանել հնարավոր չէ, որովհետև ես ամեն ինչ եմ, ամենուր ու անվախճան։ Զավակ եմ փլատակված, մայր եմ խելագարված, հայր եմ չթաղված, դագաղ եմ չճարված, մատնամնացուկ եմ ջարդոտված, հող եմ սառած, անուն եմ մոռացված, հավատք եմ հալածված, երկինք եմ մտնած, քար եմ պատռված, գիր եմ ջնջված, ջուր եմ բխտորված, ծիծաղ եմ լռած, երկ եմ ընդհատված, սիրտ եմ կոտրված, հույս եմ կտրված, հոգի եմ ուրացած, մարմին եմ նյութացած, երկիր եմ փերեկված, օրենք եմ մեռած, միտք եմ ըմբոստացած, ադամ եմ արտաքսված, դրախտ եմ կորուսված, դժոխք եմ բացված, ընդերք եմ կազանացած, լավա եմ շայթքած, ինքնատիր եմ խորտակված, խոյակ եմ խախտված, հաց եմ տրորված, գինի եմ թափված, խոսք եմ բանտարկված, բանաստեղծ եմ խաչված և Աստված եմ եսացած։ Դատաստանի օրը, բայց ես Հայաստանն եմ և ինձ սպանել հնարավոր չէ, որովհետև ես ամեն ինչ եմ, ամենուր ու անվախճան։ Զավակ եմ փլատակված, մայր եմ խելագարված, հայր եմ չթաղված, դագաղ եմ չճարված, մատնամնացուկ եմ ջարդոտված, հող եմ սառած, անուն եմ մոռացված, հավատք եմ հալածված, երկինք եմ մտնած, քար եմ պատռված, գիր եմ ջնջված, ջուր եմ բխտորված, ծիծաղ եմ լռած, երկ եմ ընդհատված, սիրտ եմ կոտրված, հույս եմ կտրված, հոգի եմ ուրացած, մարմին եմ նյութացած, երկիր եմ փերեկված, օրենք եմ մեռած, միտք եմ ըմբոստացած, ադամ եմ արտաքսված, դրախտ եմ կորուսված, դժոխք եմ բացված, ընդերք եմ կազանացած, լավա եմ շայթքած, ինքնատիր եմ խորտակված, խոյակ եմ խախտված, հաց եմ տրորված, գինի եմ թափված, խոսք եմ բանտարկված, բանաստեղծ եմ խաչված և Աստված եմ եսացած։ Եվ ահեղ Դատաստանի օրը ես պիտի նստեմ Աստծո փոխարեն եւ պիտի շնչավորեմ ու մխիթարեմ, հուարկավորեմ ու հայթայթեմ, վերականգնեմ ու ջերմացնեմ, հիշեցնեմ ու դիմակայեմ, լուսավորեմ ու հարակցեմ, վերծանեմ ու պարզեմ, ձայնավորեմ ու շարունակեմ, ամոքեմ ու կեցուցանեմ, ընդունեմ ու ոգեղինանամ, միավորեմ ու սահմանեմ, հավատամ ու վերադառնամ, գտանեմ ու գոցեմ, խաղաղեցնեմ ու հունավորեմ, փրկեմ ու հաստատեմ, բարձրացնեմ ու հավաքեմ, ազատեմ, իջնեմ ու աստվածանամ, որովհետև աշխարհի սկզբից ի վեր իմ մարմինն է հաց եւ արյունս է գինի եւ իմ խոսքն է Աստված եւ Աստված եմ ես եւ չեմ վերջանում։ Եվ նա, ով կերավ իմ հացն ու չկշտացավ, խմեց իմ գինին ու չհագեցավ, լսեց իմ Աստծուն ու չհավատաց, տեսավ ինձ ու չճանաչեց,
տարեր կլինի թե Աստված, թշնամի թե բարեկամ, արևմուտք թե արևելք, ցածր է իմ առաջ, եւ պիտի պատասխան տա ինձ ահեղ դատաստանի օրը, որովհետև ես հավերժական հայն եմ ու Հայաստանը, որովհետև ես ամեն ինչ եմ, ամենուր ու անվախճան։ Այս բանաստեղծությունը ես գրել եմ սրանից մոտ 20 տարի առաջ, 20 տարի, մոտ 89 թվականին, ինչպես ասում են իմ բանաստեղծական կենսագրության ավելի հասուն, ավելի առաջացած միջին տարիքում, այսպես ասենք։ Բայց ես ունեցել եմ սկիզբ 65, 66, 67 թվականներին, երբ գրականություն մտավ, այսպես ասած, բանաստեղծական նոր սերունդը, նոր պոեզիայի մունետիկները, մտան դժվարով, մտան կռվով, բայց մտան իրենց ասելիքով, իրենց աշխարհայացողությամբ, իրենց տեսությամբ, այդ տարիներին իմ բանաստեղծական ամենամտերիմ ընկերներից մեկն էր մի տարաբախտ եւ տաղանդավոր մարդ Սլավիկ Չելոյանը, որը իհարկե այդպիսի մեծ նկարտումներ չուներ եւ առանձնապես շատ էլ չէր համարում իրեն բանաստեղծ, նա ավելի շատ պոեզիան ապրում էր։ Նրա կյանքը իր պոեզիան ավելի շատ առօրեական, չգրված մի բանավոր երևույթ էր, թեպետ հրաշալի բանաստեղծներ ունի, ասենք, մենակ այսպեսի մի փոքրիկ կտոր եմ հիշում Չիլոյից, երկաթյա դուռ հիվանդանոց, աշխուժ բժիշկ, դեղին հիվանդ, մի անհաջող վիրահատում, սառը քրտինք, կարճ խրխրոց, մի պիրկ լարում, մեռելատուն, երկաթյա դուռ հիվանդանոց։ Եվ ահա այդ տարիների իմ բանաստեղծական երախայրիկը, այն բանաստեղծությունը, որով ես մտա, այսպես ասած, պոեզիայի, մեր այդ պոեզիայի շարժման մեջ եւ շարժումով մտա գրականություն, մեզանից հետո ուժեղ ու հաղթանդամ բանաստեղծություններ։ Մեզանից հետո ուժեղ ու հաղթանդամ ուրիշ տղեր կգան, օրինավոր ընտանիքների սիրուն ու անառակ որդիներ եւ ամառային տաք ու պարարտ երեկոներին մի քանի խեղճ ու միամիտ անցորդ փողոցների անկյուններում հավաքած կասեն, թե դուք ոչինչ չկարողացաք, եկել ենք, մենք պիտի անենք եւ նոր տողեր գրող գունատ օրիորդների մոլար հայացքները որսալով գիշերներն անքուն աշխուժորեն կմտմտան իրենց վաղվա օրը եւ կանցնեն օրերը այդպես կանցնեն ու էլի նույնը կմնան։ Մեզանից հետո օրերի օդում լուծված բառերն ուրիշ կլինեն, բայց էլի ուժեղ ու հաղթանդամ ամփույթ հագնված տղեր կգան եւ նոր մարգարեներ կհրճակեն իրենց եւ թղթահոտ փճող մաշված միջանցքներում կարքին մարդկանց երեսին անամոթ կխնդան եւ կասեն, թե եկել ենք, դուք չկարողացաք, մենք պիտի անենք եւ նրանք ճշմարիտ խոսքեր կունենան եւ դաժան եւ անխնա աչքեր։ Մեզանից հետո նորից ձմեր կլինի, մի ուրիշ ձմեր, բայց կգան, ուժեղ ու հաղթանդամ, ամփույթ հագնված նրանք համառորեն կգան, եւ նա, հենց նա, եկողներից հենց առաջինը, նա ով միշտ կոպիտ էր խոսում, եւ երբեք ոչ ոք չէր լսում, հենց նա, եկողներից առաջինը,
կքայլի մի օր տխուր օրվա մեջ ուսերին տանելով իզուր ապրած մի շանգանք, մի ամբողջ լղարած կյանք, մի արդեն լղարած կյանք, հետո հոգնած կնստի մի տեղ և ընտանիքի բարեպաշտ հայրերի խուճապահար հայացքների տակ ցուրտ գարեջուր կխմի, դանդաղ ինքն իրեն մրմնջալով, մենք ուժեղ, մենք հաղթանդամ, ազնվորեն ամփույթ հագնված, մենք եկել ենք, վաղուց արդեն եկել ենք, դուք չկարողացաք, մենք պիտի անենք, և ձյունափոշին սառը կծակծկի նրա խորշոմած դեմքը և նրա դանդաղ տարտամ հայացքի առջև հեռավոր շենքերի կրակները աղոտ ու ծաղրալիր աչքով կանեն իրար։ Ես այս բանաստեղծությունը Դավիթ Հովհաննեսի համեմատում եմ մի, այսպես ասած, բարձրանիշի հետ։ Հետարքիր բան է, սա նրա համար դարձավ կարծես մշտապես մի չափ, որին պիտի ձգտեր իր ամբողջ կյանքում։ Կասես հենց սկզբից ինքը դժվարացրեց իր կյանքը եւ իր բանաստեղծումն էլ նմանացնելով դրան, երբեմն չհասնելով, երբեմն հասնելով, նույնիսկ առաջ անցնելով, բայց մշտապես իր առջև ունենալով այս դատապարտվածության կնիկը, ով որ առիթ է ունեցել կարդալու նրա բոլոր գրքերը, դա մի տառապալից կռիվ է, գուպար է, ասենք, ինքն իր հետ նախ եւ առաջ, ամենից դժգոհ նա ինքն իրենից է, նա այն բանաստեղծներից է, որը միշտ հաշիվ ունի իր ժամանակի հետ, միշտ կռիվ ունի իր ժամանակի հետ, անկախ սոցիալ քաղաքական վիճակներից, անկախ կենսամակարդակի բարեկեցության ցածր կամ բարձր լինելուց։ Սա էլ տեսակ է, սա էլ մի, սա հենց կոչվում է իրոք քաղաքացի բանաստեղծ, որը ունի գերակայություններ իր բոլոր կարևոր անհրաժեշտություններից զատ։ Եվ գուցե դա էր, որ նրան ստիպեց, առիթ տվեց, հնարավորություն տվեց լինելու այն եզակիներից մեկը, որը չկարողացավ հանդուրժել այն քաոսը, որը մեզ պարգևեցին որպես անկախություն, այն բռնությունը, բռնության այն սոսկալի տեսակը, որը շարունակվում է, որը մեզ առաջարկեցին որպես ազատություն։ Նա այդ մասին խոսել է իր վերջին երկու ժողովածուներում և խոսել է տեղ-տեղ նույնիսկ ահագնացնելով ձայնը, չափազանցելով, խտացնելով գույները, դա բնական է, որովհետև քիչ թե շատ խիղճ, քիչ թե շատ բարոյականություն, քիչ թե շատ մարդկային կերպարանք պահպանած մեկը չէր կարող բթացած անտարբերությամբ նայել այն ամենին, ինչ ապրեցինք մենք և որի հետքերը շարունակում է և դեռ չգիտենք ինչ ավարտ է ունենալու։ Ես ողջունում եմ նրան այս քաջության համար քաղաքացու արվեստագետի և ցավ եմ հայտնում, որ նա եղավ եզակիներից մեկը։ Նա պիտի որ այդքան քիչ չլինեին։ Երևի մեր գրականությունը երբեք այդքան մեծ պարտավորություններ չուներ իր առջև, ինչպես վերջին 10-15 տարում։ Եվ երբեք մեր գրականությունը այդքան անտարբեր, այդքան էգոիստ եւ այդքան կույր ու խուլ չեղավ, ես ընդհանուրն եմ ասում, ինչպես այդ տարիներին։ Ես պիտի օգտագործեմ Շահանշահնուրի վերնագիրը, հարալեզներուն դավաճանությունը։ Իսկապես ժողովուրդը կարոտ ուներ խոսքի, շատ բան չէին տալու, խոսք պիտի տային։ Ես նորից եմ ողջունում Դավիթին, մաղթում եմ նորից տագնապ, որովհետև գիտեմ դու այդպես ես ապրելու և ես անհամբեր սպասում եմ քո հաջորդ գրքին։ Ես եկա մի օր, անզուսպ կատաղի ու մոլ է գնաց, գարնան անակնկալ հորդան զրևի նման, և անցողիկ ջրերի մեջ ոտաբոբիկ ու մերկ կանգնած և անտանելի մորուքս ցցած դեպի վեր,
սկսեցի ես իմ ворց քերթվածները մռնչալ, բայց մարդիկ փախան ու կուչ եկան իրենց տներում տակ, հայհոյելով եւ ինձ եւ անամոթ տողերը իմ պերճ եւ անցողիկ ու քրկջան ջրերի հետ մեկտեղ ես էլ հոսեցի ինքս ինձ այդպես իզուր ու մենակ դեպի ծովերը, դեպի մահ։ Ես եկա որպես ամռան միջօրեի երկու ջերմ արև եւ տապից խելագարված հավքերը բոլոր հեվացին շուրջս հանկարծ երկեր նոր ու դեռ չլսված եւ տիրոջ զրնգուն ու քրտնախաշ օրերի մեջ քարշ գալով եւ սփռելով չորս կողմս գարեջրի բուրմունքը դառն սկսեցի ես իմ որմ քերթվածները մարթալ, բայց մարդիկ ծածկեր հնարեցին եւ կուչ եկան նրանց տակ, հայհոյելով եւ ինձ եւ գարեջրախանձ տողերը իմ ոսկե եւ այրվեցի ես ինքս ինձ այդպես ու մոխրացա անդարձ, հետո էլ քամին բարեխղճորեն ցրեց իմ աճյունը ըմբոստ դեպի ծովերը, դեպի մահ։ Այնժամ ես կանգ առա, մի քիչ տխրեցի ու զարմացա եւ աշնան գունատ արևի տակ դարձա, աշնան անձրևի գունատ մի ստվեր եւ անառիկ տների ու ծածկերի կողքով հուշիկ սահելով սկսեցի ես իմ որբ քերթվածները մրմնջալ, որ աղերսում էին աշխարհին լսել պոետի ձայնը մենավոր, որ գթություն էին հայցում ի վերջո իրենց եւ ինձ համար, եւ մարդիկ շնչեցին ազատ ու լիաթոք ու տրորեցին քերթվածներն իմ նոր ու չարչարեցին կյանքս անխնա եւ խեղճ ու անգամ կուչ եկա ես իմ մեջ անիծելով եւ ինձ եւ հուսալքված տողերն իմ մեռյալ, իսկ մի նրբագիրտ, մի աշնադեմ աղջիկ, որը այնպես էլ երբեք չսիրեց մի ժամանակ գրած իմ երգերը կոպիտ ու բիրտ, պարզեց ձեռքերը իր քնքուշ, մի երկու կաթիլ որսած ու շշնջաց հուզախառն, ինչ լավ է, գնանք մի քիչ թափառենք դրսում սիրելիս, եւ մենք դուրս եկանք եւ նա ինձ տարավ ձմռանս ընթառաջ դեպի ծովերը, դեպի մահ։ Աշունը հիմա բաժանում է շրջան, ողջ օրն անձրև է գալիս ու չի գալիս անգույն միալար խոսքերիդ պես տարտամ, ախ ինչպես երգեմ ես աշունն այս խուլ, երբ բարեր չկան, երբ մենակ եմ ու լուր, մեռնող բնության, մեռնող սիրո դիմաց, աշունը հիմա բաժանում է շրջան։ Անցյալ աշնանն էր, որ սիրեցինք իրար ու թված թե այլ մի կյանք ապրեմ պիտի, կարծես օրերս էլ մի նոր գույն առան եւ աշնան խոնավ, փաղաքուշ միգում հասուն էր սերը ամռան կրքի նման, օ խափեց մեզ անցյալ աշունը խարդախ, անցյալ աշնանն էր, որ սիրեցինք իրար։ Ասում են, ծերերն են աշնանը սիրում, մենք ծեր էինք, բայց ուզեցինք խաղալ, եւ դա է հուշում մեզ աշունն այս խուլ, իր անձրևներով անգույն ու միալար, տես լալիս է մեր սերը երկնքից կախ, եւ կանչում հուսահատ, թե վախճանն է սա, ասում են, ծերերն են աշնանը սիրում, չեմ ուզում հիմա քեզնից ոչ մի բան, մոռացիր ինչ որ եղել է, ախ այս թշնամի, այս մեռնող աշունը տարավ ամեն ինչ անդարձ իրեն հետ, ախ մենք բոլորս մանուկներ ենք, որբ ցուրտ է, մրսում եմ իսկական տերյան, չեմ ուզում հիմա քեզնից ոչ մի բան, աշունը հիմա բաժանում է շրջան։
բանաստեղծական այն նոր սերնդի երևելի դեմքերից է, որը գրական ասպարեզի 60-ական թվականների վերջին եւ իր ինքնահաստատումը մեծապես կապեց Վարդգես Պետրոսյանի հիմնած Գարուն ամսագրի հետ։ Պիտի ասել, որ այդ սերունդը նույնքան տվեց Գարունին իբրև գրական բարբերական հաստատելու, որքան ստացավ Գարունից որպես գարունական սերունդ ինքնակայացման համար։ Եվ 60-70-ական թվականների այդ ընդհանուր պոետական այդ ավանդույթի են գերիշխող հենքի վրա այս սերունդը եւ նրա կարևոր ներկայացուցիչ Դավիթ Հովհաննեսը բերեց նորարարական թարմշուչ, բերեց քաղաքացիական շատ ակտիվ եւ համարձակ դիրքորոշում, բերեց արվեստական մտածողության արտահայտչաձևերի նորություն։ Եվ այս որակներն են, որ հետագայում գիրք առ գիրք խորացավ Դավիթի ստեղծագործության մեջ, արդեն իսկ շուրջ 15 հատոր պոեզիա եւ այս նորարարական աշխարհայացքներ, որ գարունականների սերնդին հասցրին միջև մեր օրերը եւ նրանք այսօր երկու ոտքով կանգնած են մեր ժամանակի պոետական մտածողության առաջին շարքերում։ Ես սիրում եմ քեզ, իմ հայրենի քաղաք, սիրում եմ քո հին աշունները շքեղ, ամառները արբշիր, գարունները կանաչ, բայց ամենից շատ ես սիրում եմ խեղճ, քո ձմեռը սև, անձյուն ու ցամաք, քո ձմեռը, որ տես դրսում կուչ է եկել, որպես մի շուն ծեծված, մի միամիտ չալանք, որպես մի շուն անտեր, մի մոլորված չալանք, որ չգիտես ինչպես այս քաղաքն է ընկել, կուչ է եկել դրսում և դողում է բարակ, ձմեռը խեղճ ու գրակ, և չի սիրում նրան, ախ չի սիրում նրան, աշուններով շքեղ, ամառներով արբշիր, գարուններով կանաչ, հափրացած ու հոգնած, հոգին հաշտ ու խաղաղ, բայց ես սիրում եմ քեզ, իմ հայրենի քաղաք, և քո ձմեռը հենց, քո ձմեռը տգեղ, քո ձմեռն եմ սիրում, մի միամիտ չալանք, որ չգիտես ինչպես այս քաղաքն է ընկել, ես սիրում եմ այդ շանը, որբ ու անտեր, համբուրում եմ նրա դունչը սրտացող, շոյում եմ մեջքը և շշնջում եմ բարեր։ Լսիր, ասում եմ ես, լսիր ինձ իմ չալանք, դու չես տեսել երբեք, չես իմանում ինչ է, չես իմանում ինչ է, երբ շուրջդ ոչինչ է, երբ շուրջդ չկա ձյուն, չկա շունչ, չկա կյանք, երբ չոր սևություն է միայն խեղճ ու անկյանք, մի շուն է միամիտ, մի չալանք է անտեր, և շունն այդ կոչվում է քաղաքային ձմեռ, և շունն այդ կոչվում է ոչ թե գարուն կանաչ, ոչ թե ամառ արբշիր, ոչ թե աշուն շքեղ, այլ կոչվում է ձմեռ, քաղաքային ձմեռ, պատահական, շշմած, տխուր ու մոլորված, կամ կոչվում է քեզ պես մի չալանք, մի քաց, որ դրսում կուչ եկած նվնվում ես դեռ կեղտոտ ու ինքնամատույց պոչի տակը բացած։ Ախ, լսիր ինձ, իմ շուն, իմ չալանք, իմ ձմեռ, ես սիրում եմ քեզ, թեպետ որբ ու անտեր, քո ծծերով ցամաք, քո արգանդով չբեր, դու խեղճ ես, խեղճ մի ձմեռ քաղաք իջած, ես համբուրում եմ քո սև դունչը սառած, բայց փախիր այստեղից, հեռացիր իմ չալանք, չես տեսնում, ոտքի տակ քեզ տրորում ենք մենք։
Այս բանաստեղծությունը հենց առաջին տողը ես սիրում եմ քեզ իմ հայրենի քաղաք։ Սա իմ մեծ սերն է, իմ ներշնչանքի աղբյուրը, իմ մուսան Երևանը, բայց ոչ տոնական Երևանը, բայց ոչ այն նախկին վարդագույն, հիմա քառակուսիներով զարդարված, այն Երևանը, որ տուրիստների համար չէր, այն Երևանը, որ միայն Երևանի տղան, քաղաքի տղան գիտեր, այն ծակուծուկերը, ետնաբակերը, գրիհները, փողոցները, որ մարդկային հորձանքը միշտ չէ որ բարի էր, գեղեցիկ էր, բուրավետ էր, սիրուն էր, հակառակն էր լինում եւ այդտեղ ողբերգություն էր կատարվում, արյուն էր հոսում, հաճախ անտես արյուն, որ ավելի դաժան է, քան տեսանելի կարմիրը։ Ողբերգություններ, դրամատիկ իրավիճակներ, մի խոսքով մեծացող, խզորացող, թափառնող քաղաքի կյանք, որը հետաքրքիր էր ներքին խլորտումներով, գիշերային կրակոցներով, մանավանդ հայտնի տարիներին, որը շատ հետաքրքիր, նույնիսկ վախենալու ինչ-որ բաներ ուներ, բայց ձգում էր ինչպես կրակը թիթեռին, ձգում էր եւ հաճախ այդ թիթեռնիկները իրենց թևիկներն էին այրում այդ քաղաքի դաժան, մեծացող, խզորացող քաղաքի կրակների մեջ։ Այսինքն իմ ասելը սենա, որ ես ունեի մի Երևան, որ հիմա էլ ունեմ իմ հոգում, համոհոտով, կոլորիտով, տխրություններով, ուրախություններով, խմություններով, սերերով, բաժանումներով, հանդիպումներով, առնել տալով, խոսքի մասին առնել տալով, խոսք, սեր, առնել տալով։ Եվ այդ Երևանի մեջ ես ունեի իմ ընկերները, հիմա էլ ունեմ։
Հին տներ, հին կանայք։ Քանդում են հին տները եւ բուլդոզերը բերանը բաց հարցակումները գործում աներեր եւ մերկանում են աշխարհի առաջ ներսի պատերը թաց, ինչպես կինը տարիքը առած ցուցադրի մերկությունը խեղճ։ Եվ բալկոնները նրանց փայտաշեն, քարերը փտած, Ղամիշները շեղ կանչում են ասես օգնությունը իմ, քանդում տները հին, տները հիվանդ, տները տխեղծ եւ լցվում են աչքերս սառած։ Քանդում են հին տները, որ ապրում էին լացը պահած, շորորում էին հանդերձներում սև, որպես խունացած թովչանքի պահակ, որպես տիկիններ սեկ, որոնք ինչքան էլ տարիքը առած բայց դեռ գրավում են սրտեր։ Ես հիշում եմ այդ տները առաջ եւ մարդկանց այդ տներում ապրող ուր են նրանք, ինչ բանի տեր, միթե երազեր կյանքը իրական, միթե ծխի պես ցնդեցին, չկան, միթե բոլորը դարձան հող։ Անձրև եմ մաղում, շրշում անկտուր պատերի մեջ, որոնք լսել են բյուրավոր խոսքեր եւ սիրո շշուկ եւ բարձրաձայն վեճ, տեսել հպումներ տակ, մահճակալի զգուշ ճռռոցի տակ։ Սերունդներ են այստեղ ապրել, աստվածավախ տատեր ու պապեր, բոլորը հիմա մեռած։ Նրանց ստվերներն են լոկ մնացել, որ երամ թափվում են ցած եւ բուլդոզերը տրորելով նրանց իրար է խառնում որպես ցեխ։ Անձրև են մաղում եւ լցվում են աչքերս սառած։ Ու մի սպանեք այդ տները խեղճ, դեռևս կյանք է մխում նրանց մեջ անձրևի տակ պաղ, ու կանգնեցրեք հրնդոցը մի պահ, այդ տները հոգի ունեն, մեղք են եւ հնությունն է նրանց միակ մեղքը, որ քավում են ահա որպես կանայք տարիքը առած։ Բայց ուշ է արդեն, քանդում տները հին եւ վերջին քարն է ընկնում հողին, ծածկում իր իսկ փոսն անտարբեր։ Եվ ուրիշ բանաստեղծություն հին փողոցների թաղումը։ Սրանք բոլորը շատ իրական տպավորություններ են, իրական ասոցիացիաներ են եւ նույնիսկ փողոցների անունները ես չեմ նշում, բայց այդ փողոցները կային, հիմի շատերը չկան։ Օրինակ չկա իմ խորհուրդների փողոցը, առաջի բաղնիկի փողոց։ Հիմա այնտեղ, որտեղ ես եմ ծնվել, այդ տեղում Գերագույն դատարանի հզոր շենքն է։ Կար մի փողոց, կարճ, կանաչ փողոց, Ղուկասյան փողոցը, հիմա էլ կա Զորավորի կողքի մի փողոց։ Այսպիսի փողոցներ, որը չկա, որը կա, սրանք բոլորը իմ մեջ որպես կենթանի պատկեր, կենթանի նախանյութ են ապրում, հետո դառնում են այս բանաստեղծությունը, հին փողոցների թաղումը։ Փողոցն այս հին է, կանաչ է ու կարճ, սրապես քիչ են մնացել, բայց կան։ Սև խարխուլ տներ, որ մի ժամանակ քաղաքի զարդն են եղել իսկական, սև խարխուլ տներ, ցրված աչ ու ձախ, ապրած մի կյանքով լոկ իրենց հայտնի, որ կքվել են գորշ ու անմխիթար, կորցրած քաղցր փառքը երբեմնի։ Ծերունիներ են ապրում մեծ մասամբ իրենց դարն ապրած այդ տներում հին, որ բնակվել են այստեղ շատ առաջ, մի կես դար առաջ կամ էլ ավելի, մի կես դար առաջ կամ էլ ավելի, իսկ հիմա այդ հին տների պես խեղճ հիվանդանում են, գնում սուսուփուս եւ կորչում մթնող հեռուների մեջ։ Ինչու են գալիս եւ ուր են գնում, եւ որն է դրա իմաստը, դժբախտ կյանք, ողբերգական մի իրողություն, որից փրկություն չունի ոչ մի մարդ։ Մեռնում են, գնում, տխուր ու անշուք պարավների մի խումբ է հավաքվում, տխուր ու անշուք դագաղի չորս դին,
տխուր ու անշուք լքված սենյակում եւ հանդիսավոր ելնում են երթի իրենց ուշացած ժամանակավրեպ եւ ծիծաղելի մեղա քեզ Աստված հարգանքներով հին մեռելի հանդեպ եւ այդ փոքրաթիվ խմբերին իտես ախ ճմլվում է սիրտս տխրալի մանավանդ եթե անձրև է մաղում ու դուդուկների դաստան է լալիս եւ փախցնում եմ հայացքս վերև դեպի տների ճակատները կոր, որտեղ կանացի կրծքի պես ուռած եւ ժանյակազարդ մի քանի բալկոն կարծես ասում են, թե մնացել է հնից դեռ մի բան անկորնչելի, որ պահպանել է դեռ որոշ հմայք եւ ապրում է դեռ եւ կապրի էլի Շատ տխուր ինչ-որ բաներ հնչեցին, բայց հին Երևանը մենակ այսպեսի սևազգեստ պարավները կամ սև խարխուլ շենքերը չէին, հին Երևանը սիմվոլներ ուներ գեղեցկության, անուններ, որ դարձան առասպել, անուններ, որ մեզ են հասել, եթե անգամ նրանց չենք էլ տեսել, եւ հենց դրանք էին նաեւ մեր հին Երևանի կոլորիտը, եթե կուզեք հին Երևանի դեմքը պահողը Փայլուն Արուսյակ ասում են, որ դու հին Երևանում լեգենդ ես եղել, քեզ համար աղի արցունք են հեղել, համբավդ հորից հասել է որդուն, բայց մարմինդ սեկ ու սերդ հորդուն մի տերտերի ես տվել հողեղեն, հորդել ես, որպես սիրո մի հեղեղ, տերտերի կրծքին Քրիստոսադավ, որ տարված սիրով քո հուզաթաթախ թողեց յուր խուցը, թողեց սուրբ տեղեր, բենիկ անունը առավ հողեղեն եւ աղոթելու ուրիշ տեղ գտավ։ Ես բանաստեղծ եմ Փայլուն Արուսյակ, ծնունդի, մահվան ու սիրո երկիչ, ու թեև ձեռքիս բռնում եմ գրիչ, բայց տղամարդ եմ եւ ոչ թե ուսյալ Եվ նախանձում եմ վաղուց կորուսյալ բենիկ անունով տերտերին մի քիչ, որովհետև նա հասկացավ մի բան, որ հասկանում են, այլ չեն սովորում, տղամարդկանց հին ու նոր օրերում նա է իսկական պոետը միայն, ով սիրո համար տալիս է մի կյանք, բայց չի գրում այդ մասին գրքերում Ուզում եմ ես հիշել քո դեմքի գծերն աղոտ ես հիշում եմ մի սիրո գիշեր եւ սիրո մի առավոտ եւ տխուր հեկեկանք բարձրանում է հուշիս խորքից իմ սիրո արև քեզ ինչ եղավ եւ հիշում ես արդյոք դու ինձ եւ լուսինը այս անուս եւ ծմրան գիշերն աղոտ ինձ ասում են թե չկա հոգուս էլ սիրո մի առավոտ եւ տխուր հեկեկանք բարձրանում է հուշիս ուրքից իմ սիրո արև քեզ ինչ եղավ եւ հիշում ես արդյոք դու ինձ
Մութը իջնում է հայոց աշխարհին, հերվում լույսեր են կայծկլտում աղոտ, օ սուրբ հայրենիք ու աշխարհիմ հին խաչված Քրիստոս առաջին աղոթք։ Սիրտս լցվում է լքումի ահով, քամին խոտեր է ծալում անանուն, հերվում լույսեր են կայծկլտում աղոտ, ովքեր են այնտեղ եւ ինչ են անում, ովքեր են այնտեղ եւ ինչ են անում։ Միթե ես նրանց կյանքերում չկամ, հայոց երկնի տակ, հայոց ոստանում, միթե իրար չենք ճանաչում անգամ։ Եվ հիմա հանկարծ քամուպես մի պահ եկել անցնում եմ ես մարդկանց միջով, որպեսզի կորչեմ մութի մեջ ագահ, բայց այս թախիծը չես պատմի գրչով, բայց այս թախիծը չես պատմի գրչով եւ չես պարփակի բյուր հազար բարում, բոլոր բարերը հոգուս մեջ հնչող ահա մի խեղդված փղծկոց են դառնում, մութը իջնում է հայոց աշխարհին, հերվում լույսեր են կայծկլտում աղոտ, օ սուրբ հայրենիք, օ աշխարհիմ հին խաչված Քրիստոս առաջին աղոթք։ Շատ մինորի վրա գնացինք, հա։ Բայց մենք չենք հուսալի։ Ես չեմ մեռնի անհիշատակ։ Ես չեմ բախի դուռ նոտարի, որովհետև մի սուրբ կրակ վառում է ինձ 1000 տարի, 1000 շիրիմ կա իմ հոգում, 1000 մեռել ու նահատակ, որոնք 1000 ձայնով ոգում, բորբոքում են արյունս տակ, ելիր, ասում են ինձ նրանք, ելիր, քո սուրբ վրեժը առ, դեռ հոսում են անարձագանք, մեր արյունի գետերը վառ, ելիր, քո սուրբ վրեժը առ, մեզ մի թողնիր անգերեզման, եւ ձայները այդ հոգեար հալածում են ինձ ամեն ժամ, եւ Աստծուց ուզում եմ ուժ, ուզում եմ կամք, ուզում եմ սուր, այն Աստծուց, որ այնքան ուժ, այնքան քիչ է հային լսում, բայց ձայները նորից ոգում, ինձ կանչում են, որդի, որդի, էլ մի խնդրիր ոչինչ ոգուց, հարևանից ու անցորդից, հարևանը մեզ հյուր եկավ եւ մեր տանը նստած է դեռ, անցորդ մարդը խոսեց երկար, բայց մեր ցավին միշտ անտարբեր, աղոթք արինք Աստծուն հեզ, Աստված չեղավ մեզ օգնական, քո մեջ պիտի ուժը գտնես եւ այդ է քո միակ ճամփան։ Ես նախ Դավիթի պարզ ընթերցողն եմ եւ հիացած եմ նրա քաղաքացիական խիզախ դիրքորոշումով, եւ պետք է ասեմ այնինչ որ բանաստեղծություններում կա, այդ նույն բանը տեղափոխվեց ազգային ժողով, եւ եթե Դավիթը մոտենում էր խորհրդարանին, անպայման խորհրդարանի ամբիոնին, անպայման մենք սպասում ենք, որ նա մի հզոր, ուժեղ հարված է հասցնելու հասարակական այս կամ այն հարաբերությանը, կյանքում տեղ ունեցող այս կամ այն վատ երևույթին եւ Դավիթի մեջ միշտ տեսել եմ ամբոստ, պահանջկոտ, ուժեղ անհատականությունը, պատգամավորը եւ ես կարծում եմ, որ հասարակության խիղճը, մտավորականությունը խորհրդանում պետք է որ լինի, որտեղ նմանների ներկայությունը կարծես թե ձգում է քեզ, ձգում է խորհրդարանը ցանկացած օրենք կամ որոշում ընդունելիս եւ այսօր ես գտնում եմ որ Դավիթի եւ նրա նմանների պակասը խորհրդարանում կա Դավիթը իր էությամբ ջերմություն է, սեր է, ըմբոստություն է եւ համարձակություն Ես ծնվել եմ եկեղեցու մոտ
Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, հին Գրիգոր Լուսավորիչը, որի տեղը հիմա Չարենցի դպրոցն է։ Ես հիշում եմ այդ եկեղեցին, սև քարից պատրաստած եկեղեցին, որի զանգերով ես արթնացել եմ, որի զանգերը լսել եմ։ Ապրել եմ Զորավոր եկեղեցու կողքին, իմ ընկերները գիտեն Ղուկասյան փողոցում, Զորավոր եկեղեցու կողքին, որի զանգերով նույնպես արթնացել եմ, որի զանգերը իմ հոգում հնչել են։ Եվ հիմա էլ ապրում եմ նոր Գրիգոր Լուսավորչի կողքին։ Այն նախորդ երկու եկեղեցիների մոտ ես եմ գնացել, իմ ծնողներն են գնացել, իմ պապն ու տատն են, նրանք են գնացել։ Այս մեկը ինքն եկավ ինձ մոտ։ Ես արդեն ապրում էի, նա եկավ։ Կարճ ասած, ես ինչքան մեղսավոր մարդ լինեմ, բոլոր դեպքերում եկեղեցու զանգերը, ղողանջները ինձ հետևել են, կամ ես իրենց հետևել եմ։ Քնից միջից լսում եմ թույլ զանգեր են ղողանջում, թույլ զանգեր են քնից մեջ եւ արթնանում եմ հանկարծ։ Շուրջս կյանքն է իրական, բայց նորից իմ ականջում դեռ ղողանջում են ծանոթ այն զանգերը որպես հարց։ Դու հիշում ես, ասում են, դու հիշում ես, որ տրտում քո մանկության օրերին մենք ենք երգել մոռացված այն երգերը, որ չկան, բայց ապրում են քո սրտում, այն երգերը, որ լսում, լաց ես լինում դու հիմա։ Եվ հիշում ես այն սև քար եկեղեցին, որտեղ դու գնում էիր դեռ մանուկ, ձեռքը տատիդ ծեր ձեռքում կացենա։ Հիշում ես տերտերի դեմքը ազդու, որ այնպես խիստ էր նայում ու այնպես հաստ էր երգում։ Քնից միջից լսում եմ թույլ զանգեր են ղողանջում, դեռ հնչում են հոգուս մեջ ամբողջ գիշերը անքուն, ախ, ղողանջում են հեռու այն զանգերը անրջուն, որ հին կյանքը ես երբեք չմոռանամ նոր կյանքում։ Ընդհանրապես ինձ համար արգելյալ նյութեր, թեմաներ եւ բառեր չկան։ Ես երբեք չեմ թողել, որ բառը քնի բառարանում։ Անկաշկանդ օգտագործել եմ, ինչպես որ ըստ հարկին պահանջվել է։ 82 թե 83 թվականին ես գրեցի մի բանաստեղծություն Ագամեմնոն, որ այսօր էլ կարծում եմ կարող է այժմեական հնչել։ Տեսնում եմ ահա, նավերը կանգնած, չի պչում ոչ մի համընթաց քամի, զենուլ ես տալիս դու քո աղջկան, որ աստվածների սիրտը բողոքես, բայց սարսափած են թե մարդ, թե աստված, քանզի քո զոհը անմեղ կույս է մի, եւ լալիս է քո սիրտը հայրական, բայց մոր աղերսն էլ չի կանգնեցնում քեզ։ Տեսնում եմ նորից, գոռոզ, ինքնակամ, հերոսի հետ ես գժտվում առաջին, որից փախչում են արքաներն անպարտ, որից սարսում է քաղաքն իլիոն, բայց պելիսացին քո ոսողն անգամ անսած քո կամքին, քո հզոր անձին եւ առաջնորդեց աքայանց իմարդ դեպի սոսկալի հաղթանակի տոն։ Տեսնում եմ մահդ, թիկնոցով ծածկված, ելնում ես որպես կուրկ արևելյան և վրիժարու տապալն եմ տեսնում երիցս ներկված քո տաք արյունով, դիցեր, ինձ տվին մահացու հարված, շանթված կասկածով դավաճանության, բարձր կանչում ես դու վերջին շնչում, որ ինձ է հասնում դարերի միջով։ Օ Ագամեմնոն, ու մեծ առաջնորդ, հերոս էիր դու և ամբողջ կյանքում վախն ու սարսափը օտար էին քեզ, քանզի քո հոգում առյուծ էր նստած։
բայց արքայական քո սիրտն անողդողդ մի օր սողոսկեց մի խորթ զգացում, հիշում ես ինչպես կանգնեց Թերսիդես եւ քեզ ժողովում ինչ խոսքեր ասաց։ Կաղ, աչքերը շիլ, մազերը ցանցար, կուզ, սրագագատ ու կորակամակ, նա ճճում էր քեզ այնքան մարդու մեջ, ինչ սև անարգանք, լուտանք ինչպիսի, անվանեց ագահ, կնամոլ, թշվար, կոչ արեց թողնել քեզ մարդում մենակ, բայց մինչ դու այնտեղ նստած էիր խեղճ, նրա մեջքին զարկ նիչավ ոտիսի։ Օ, տեսնում եմ քեզ, ստորից պարտված, դեռ գլխի չընկած թե ինչ կատարվեց, արդեն կռակ է վառվում քո հոգում եւ ուռճանում է քո սիրտը ցավից, բայց անտես մի ուժ ճնշում է քեզ ցած եւ դու լռում ես, օ մեծ, ախ, աչքիս առջև դու քար ես դառնում, մարմար, անհաղորդ ու անվշտակից եւ 30 դար նստած ես այդպես, կույր կոպերի տակ փակած քո հոգին, վախն ու սարսափը խեղդած սրտիդ մեջ եւ թաքցնելով ցասումդ արդար, բայց ինչքան լավ եմ հասկանում ես քեզ այսօր մի նման ժողովում կրկին եւ երկու բառ եմ մրմնջում անverջ Թերսիդեսի դար, նա զինվոր էր վատ եւ մարդ չարանենք, բայց տես, ստորից դարձել է իշխան եւ գնալով նա մեծանում է դեռ, հերոսը արդեն, նույնիսկ ոչ վերջին։ Ու թեպետ նրան մենք շատ լավ գիտենք, սակայն կտրում է մի օր մեր ճամփան եւ չկա ավաղ ոտիս էլ արդեն, որ մի զարկ իջներ նրա կուզ մեջքին։ Ես մի տող ունեմ շատ տարիներ առաջ գրած տող ունեմ, պոեզիան այն է, ինչ պոեզիա չէ։ 90-ականների սկզբից արդեն ես գրում եմ այն, ինչ պոեզիա չէ։ Դա ապտակ է, թուք է, մաղձ է, հայհոյանք է, նզովք է, անեծք է, ճիչ է, աղաղակ է։ Սա այդ պոեզիան չէ, սա կարդալու պոեզիա էլ չի, սա գոռալու պոեզիա է։ Եվ դրա համար եւ այդ պատճառով ես այդ պոեզիան չեմ կարդում։ Ես տպագրեցի գիրք 96 թվականին Քրոնիկոն, մի մասը միայն ընդգրկեցի այդ բանաստեղծություններից, որտեղ չկարողացա լրիվ, ինքս չէի կարողանում կարդալ, ինքս ինձ ասում էի, բայց սա տպելու բան է, ես ինձ ասում էի, ես որ կաշկանդումներ չեմ ունեցել երբեք, ներքին զսպանակներ չեմ ունեցել երբեք, սահմանապահ, ես ասում էի, բայց սա տպելու բան չի, սա չեմ կարող տպագրել։ Ոնց կարող ես նզովքը, անեծքը, թուքը, հայհոյանքը, մաղձը, թույնը, ոնց կարող ես տպագրել, էջը չի տանի, էջը չի դիմանա։ Եվ ահագին բաներ ես դուրս թողեցի։ Այդ գիրքը տպագրվեց։ Հիմա տարիներ են անցել, ես դրա երկրորդ հրատարակությունն եմ պատրաստում, այս ձմռանը կլինի Քրոնիկոն, այդ բոլոր ինչ դուրս էի թողել, հիմա ես ընդգրկել եմ, որովհետև տարիների հեռավորությունից արդեն կարծես թե մի քիչ ավելի հանդուրժող եմ դարձել, ավելի հանգիստ եմ։ Այսօր դուք ներկա եք մեր լավագույն, մեր հանդուգն, մեր իմաստուն, մեր հայոց լեզուն, մեր մեծ լեզուն յուրօրինակ օգտագործող եւ օգտագործման շնորհիվ յուրօրինակ ներաշխարհային տեսիլք ունի մարդը, ներխուժումներով, որը բերում է ժամանակակից հայ պոեզիային։ Այն ոչ թե ենթաշերտը արդեն, ինչ որ կարդաց որոշ գործեր ենթաշերտ էին, բայց այն շերտը, որը ես առանց վարանելու կներկայացնեմ համաշխարհային պոեզիայի ուզածդ անթոլոգիային հավաքածուին կամ ուզածդ ֆեստիվալին, պոեզիայի փառատոնին կներկայացնեմ որպես հայ հոգու եւ հայ ըմբոստացման լավագույն դրսեւորում։ Դավիթ Հովհաննեսը 96 թվականին տպեց մի գիրք, որը ճեղքում էր։
ճեղքում էր բառից բուն իմաստով պոետական համարձակության, նյութի ընտրության, անվախության, լեզվի յուրօրինակ իջեցման, բայց այդ իջեցումը կատարվեց նրա համար, որ նյութը մոտենա, մարդը երևա։ Դավիթ Հովհաննեսի քրոնիկոնը այն ստեղծագործությունն է, որը ուղենիշային է հայ պոեզիայում։ Այդ գիրքը, ես կասեի Պաշտերնակի բառերով, երբ ներս է մտնում Լիրա կաֆեյում Մոսկվայում Մայակովսկին, նա ասում է. «Я понял նեշուտочность գենիի»։ Ես հասկացա, հանակ չկա այսպիսի գրքի դեմ, ես դա ուզում եմ ասել, եւ ոչ թե դա ինչ-որ մի քիչ էլ բարձրացնում եմ, ոչ թե քչացնում եմ, Դավիթ Հովհաննեսը մատը դրեց այն նյութի վրա, վեճի մեջ մտավ մի ահռելի հրեշի հետ, ինչպիսինն է իրականությունը, բայց կա մի ուրիշ շերտ, գրողի, աչքի, չափման եւ կրփամարտի ձևը, որի շնորհիվ Դավիթը բոլորովին նոր չափում բերեց եւ բացեց դռներ մեր շատ գրողների առաջ իր համարձակ, իր հոյակապ, իր դժվարին մակարումով եւ տեսիլքով գրված քրոնիկոն ժողովածույով։ Այսպիսին է Դավիթ Հովհաննես իրական ապրող տողի եւ բարի եւ հայ լեզվի, հայոց լեզվի այն շերտավորումների ուժգնությամբ, այն զգացողական ռեգիստրների փոփոխմամբ, որը մեծ տաղանդի, ոչ թե հասարակ, ոչ թե ինչ-որ մեծ տաղանդի արդյունք է, Դավիթի մոտ դա գալիս է բնական, Դավիթի մոտ դա գալիս է լեզվի, տեսիլքի, կենսափորձի եւ ինչպես Ստիվենսոնի Գանձերի կղզու հայտնի վիպասանի Dr. Hyde and Mr. Jekyll վեպում նրա աչքը տեսնում է այն, ինչ ֆոսֆորի պես լույս է տալիս եւ շատերի համար անտեսանելի է։ Դավիթ, ես ուզում եմ, որ դու շուտապույտ երկրորդ մասը այդ գրքիդ մեջտեղ բերես, որովհետեւ այն նոր ալիք է առաջացնելու։ Նրանց համար, ովքեր հասկանում են պոեզիան, ովքեր գիտեն, որ պոեզիան քաղցրախոսություն չի, կերկերձայն չի, երկեցիկ մելոդիկ ցածկոտումներ չեն, այլ կյանքի խորը ուսումնասիրություն, կյանքի հետ կրփամարտ։ Դավիթ Հովհաննես, ապրես, քո քրոնիկոնը երևույթ է, ոչ թե 70 տարվա մեջ, այլ հազարամյակում։ Այդ գիրքը նոր շերտ է եւ ապացուցում է հայ մտքի, ինտելեկտի, հոգու իսկական պոետականացումը։ Այնքան երկար սպասեցինք մի հրաշքի կամ մի խոսքի, որով պիտի ամենեցուն աստվածային բառը խոսեր, որ մեր սրտում ծներ պիտի գութ, բարություն ու կարեկցանք, այնքան երկար սպասեցինք, սպասելով էլ ծերացանք։ Աստծունը մեզ չհասավ, կայսերինը մնաց կայսեր, ցուցադրում են թեև հաճախ մեր սպասած հրաշքը դեռ եւ վաճառում անչափ էժան մեզ չհասած խոսքը հիմա, բայց նայում ենք հազիվ մի ժամ եւ լսում ենք ձևի համար եւ ապրում ենք ահա այսպես անսեր, անսիրտ ու անհոգի, բայց սպասում նորից, որ մեզ աստվածային բառը փոխի, օտարների դրան ծառա, մեր համբակի ձեռին գերի, ինչքան տվինք, այնքան առանք, տեսնես վաղը, ինչ կբերի։ Եվ ահեղ դատաստանի օրը ես պիտի նստեմ Աստծո փոխարեն եւ պիտի կեցուցանեմ ու մխիթարեմ, հուղարկավորեմ ու հայթայթեմ, վերականգնեմ ու ջերմացնեմ, հիշեցնեմ ու դիմակայեմ, լուսավորեմ ու հարակցեմ, վերցանեմ ու պարզեմ, ձայնավորեմ ու շարունակեմ, ամոքեմ ու շնչավորեմ, ընդունեմ ու
փոքր ինանամ։ Միավորեմ ու սահմանեմ, հավատամ ու վերադառնամ, գտանեմ ու գոցեմ, խաղաղեցնեմ ու հունավորեմ, փրկեմ ու հաստատեմ, բարձրացնեմ ու հավաքեմ, ազատեմ, իջնեմ ու աստվածանամ։ Աստվածանամ, որովհետև աշխարհի սկզբից ի վեր իմ մարմինն է հաց, եւ արյունս է գինի, եւ իմ խոսքն է Աստված, եւ Աստված եմ ես։ Եվ չեմ վերջանում։ Եվ նա, ով կերավ իմ հացն ու չկշտացավ, խմեց իմ գինին ու չհագեցավ, լսեց իմ Աստծուն ու չհավատաց, տեսավ ինձ ու չճանաչեց, տարերք լինի թե Աստված, թշնամի թե բարեկամ, արևմուտք թե արևելք, ցածր է իմ առաջ, եւ պիտի պատասխան տա ինձ ահեղ դատաստանի օրը, որովհետև ես հավերժական հայն եմ ու Հայաստանը, որովհետև ես ամեն ինչ եմ, ամեն ուժ